Anayi Tovanisyan Yerkir Medya. Նախորդ ընդդիմադիրներին ԼՀԿ-ն, ԲՀԿ-ն մշտապես էսպես հատկապես երբ այդ կապիտուլյացիոն փաստաթուղթը ստորագրվեց, արտահերթ նիստեր էին հրավիրում ու նույն սցենարներ տեղի ունենում, խորհուրդը չէր գալիս, նիստը օրակարգը չէր հաստատում, հետո նրանք պարբերաբար նաև բոյկոտում էին նիստեր ու նրանց քննադատում էին իրենց ընդդիմադիր գործունեությունը, քննադատվին, քանի որ այդքանով էր սահմանափակվում ու քննադատողների մեջ նաև դուք էիք որպես արտախորհրդանական ուժեր քննադատմեիք այդ ընդդիմությանը։ Հիմա դուք նշում եք, որ մանդատից կհրաժարվեք այն դեպքում, երբ հասկանաք, որ այն այլևս որևէ կերպ չի ծառայում իր նպատակին։ Ինչ նպատակի այս պահին ձեր ընդդիմադիր մանդատը ծառայում, ինչ է կարողանում անել որպես ընդդիմություն։ Շնորհակալություն։ Արձանագրենք երկու կարևոր հանգամանք։ Նախորդ գումարման ազգային ժողովին մշտապես արտախորհրդարանական ուժերը, այդ թվում նաև պայքարը, խորհրդարանից դուրս աջակցություն է ցուցաբերել, առաջադրելով մի շարք հարցեր, որ խորհրդարանում պետք է բարձրացվեն, խորհրդարանում արտահերթ նիստեր պահանջվեն և այլն։ Հարցն այն է, որ մենք այսօր մի իրավիճակի առաջ ենք կանգնած, որ բացահայտ ու շատ ակնառու կերպով քաղաքական մեծամասնությունը, ստորադասելով սեփական ներխմբային շահերը, ուղղակի արխամարում է սահմանադրական կարգավորումները։ Մենք ունենք նաև ներկայումս սահմանադրական դատարանում ներկայացված դիմումը, այս ապօրինի վարքագիծը բացահայտելու և նրանց գործողությունների սահմանադրականությունը արձանագրելու պահով։ Երկրորդը, այս բողոքի նշանը օգտագործվում է այս պահին մեր կողմից որպես նախազգուշական քայլ, որևէ ձևով չի նշանակում, որ մենք խուսափելու ենք բոլոր տիպի հարցերի քննարկումներից։ Ավելին ասեմ, այսօր օրակարգում մեր պահանջով, ընդդիմության պահանջով 3 հարց էր ներառված։ Մի րոպե, 3 հարց էր ներառված։ Առաջինը վարչական դատավարության օրենսգրքում փոփոխություններն էր, հիմնական զեկուցող Արամ Վարդևանյանը, որը վերաբերում էր նաև մեր բնակչության կարևոր իրավունքներից մեկին, այն է մինչև 500,000 դրամ տուգանքի դեպքում վարչական մարմիններին այս նախագծով առաջարկում էր, որ արգելվի վերադասության կարգով դատական բողոք բերելը, որովհետև բազմահազար քաղաքացիներ այսօր հայտնվել են ծանր վիճակում, երբ որ բավարարվել է իրենց առաջինացյանում բողոքը, բայց վարչական մարմինները հետևողականորեն ամեն գնով փորձում են հասնել։ Այսինքն կարևոր հարց, երկրորդ սկզբունքային կարևորության հարցը, գերիների և պահվող անձանց վերաբերող հարցներ, հիմնական զեկուցող Աննա Գրիգորյան։ Երրորդը հարցապնդումն էր, որը վերաբերում էր հետ պատերազմյան շրջանում հումանիտար սխեմաներին։ Մեզ հաջողվել էր արդեն այս 3 նախաձեռնությունները ներառել և պարտադիր քննարկման հարց դարձնել։ Հիմա ըստ կանոնակարգ օրենքի, մենք չենք հրաժարվել սրանց քննարկումից, ըստ կանոնակարգ օրենքի 62-րդ հոդվածի այս հարցերը ավտոմատ տեղափոխվում են։ Չի կարող այսօր քաղաքական մեծամասնությունը միայնակ այս հարցերը քննարկման առարկա դարձնի, ինչու, որովհետև նույն օրենքը ամրագրում է, եթե հիմնական զեկուցողները քննարկման սկզբում այդտեղ չեն, հարցը ավտոմատ տեղափոխվում է։ Երրորդ կարևոր խնդիրը, այո, մենք հայտարարել ենք, որ բոլոր գործիքակազմն օգտագործելու ենք, բոլորը, և մենք աստիճանաբար այդ գործիքակազմերի բոլոր դրսևորումները իրացնելու ենք, բայց չի նշանակում, որ այդ գործիքակազմից մեկ օրինակ, որ մենք հիմա այսօր որպես նախազգուշական քայլ արեցինք, սրա դառնալու է մշտական գործելակերպ։ Ոչ, ուզում եմ նաև երկրորդ մասին անդրադառնալ։ Տեսեք, 3 երբ մենք ստորագրում էինք արտահերթ նիստ հրավիրելու պահանջը, ընդ որում ժամանակային առումով էլ ասեմ, որպեսզի ձեր համար էլ ու հանրության համար էլ պարզ լինի, ժամը 1:30-ից սկսած 2 խմբակցությունները, Հայաստան և Պատիվ ունեմը, քննարկումների մեջ են եղել։ Մենք որոշում ենք կայացել արտահերթ նիստ հրավիրել, իսկ դրա համար անհրաժեշտ է առնվազն 27 ստորագրություն, պատգամավորների առնվազն 27 ստորագրություն։ Եվ այդ նախաձեռնությունը, երբ որ անում էինք, ազատության մեջ էր դեռևս մեր գործընկեր Սիսիանի նախկին քաղաքապետ Արթուր Սարգսյանը։ Սիսիանի, որի հատվածի վրա այսօր զորքը արդեն շարված է, և ոչ ավել, ոչ պակաս, ստորագրելուց հետո մենք ստանում ենք տեղեկատվություն այն մասին, որ վերաքննիչ դատարանը
Armen Danelyan'ı haytni Armen Danelyan'ı tıkhrarçak Armen Danelyan'ı glkhavorutyamb voroshume kayasrel phokhel yev kalanavorman tanel Artur Sarkisyan'in. Ձեր կարծիքով այս իրավիճակում ընդդիմությունը պետք է մասնակցեր այս ապօրինությանը, այս ապօրինի վարկագծի հետ քննարկում իրականացներ, մանդատների վայր դնելու հարցը, որևէ բան մեզ չի կաշկանդում։ Մենք ասել ենք, որ մանդատներն օգտագործելու ենք բոլոր հնարավոր ելքերով, այդ թվում նաև բացահայտելով այս իշխանությունների ապօրինությունները, ազգադավ լինելը։ Մենք իրականացնելու ենք բոլոր այն գործողությունները, որը տալիս է մանդատը, հնարավորություն, այդ թվում սահմանադրական դատարան դիմելու, այդ թվում նաև այստեղ հարցեր պարտադրելու եւ բազմաթիվ այլ բաներ։ Այո, նաև մանդատների դնելու հարցը մեր օրակարգից դուրս չի եկել։ Բայց դա կլինի այն ժամանակ, երբ մենք կտեսնենք, որ դրանով մենք կհասնենք մեր վերջնանպատակին։ Կփոխենք կապիտուլացված իշխանությունը, կվերականգնենք երկրում ազգային իշխանություն եւ կձևավորենք սահմանադրական կարգը։ Համոզված եղեք մի բանում, հստակ, որևէ ձևով այստեղ Հայաստան խմբակցության մեջ եղած 29 պատգամավորները, որոնցից երեքը այսօր գտնում են ապօրինի կալանավորված վիճակում, հա, կալանքի տակ, որևէ ձևով կաշկանդված չեն որևէ մանդատի կամ կարգավիճակի առկայությամբ։ Մենք առաջիկայում էլի մեկ հայտարարությամբ հանդես կգանք, որի մասին հիմա թույլ տվեք չասել, որտեղ սպասում ենք մեկ այլ գործողության։ Այնպես որ մենք ոչ թե մտածում ենք նախկինում ինչ սխալներ են եղել խորհրդարանական դիմության կողմից, դրան կրկնում ենք ոչ ամենևին, եւ սա մեխանիկական գործողություն չէ։ Հիմա դուք բոլորդ եւ հանրությունն էլ ականատես եղա, որ այն ինչ երեք ազգային ժողովի ղեկավարությունը արեց, ակնհայտ ապօրինություն է։ Սա եւս մեկ ձևով բացահայտում է այս իշխանության հակաօրինական, հակասահմանադրական, հակազգային, հակապետական, իշքան հակակա, կարակ որպես նախածանց ձևակերպենք այս իշխանության նկատմամբ հանդեպ։